ով շուտ է արթնանում, միշտ փոշմանում է, որ ուշ է քնել։ Եթերում եփոխթափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են։ Այս խաղին կարող են մասնակցել 18-ից բարձր ցանկացած անձինք։ Նախ երկու թիմերը ընտրում են իրենց կապիտաններին, ովքեր պատրաստելու են ուտեստը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափականակը և պատրաստման ձևը։ Երկու թիմերի կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ շեֆ խոհարարը պատրաստում է մրցույթային ուտեստը։ Այնուհետև ընդամենը 1 րոպեում օգնականները պետք է բերեն բաղադրիչները իրենց կապիտանների հրահանգներով։ Նույն ուտեստը միաժամանակ պատրաստելու համար երկու թիմերին տրվում է նույն ժամանակը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Նախ երկու թիմերը միմյանց ներկայությամբ փորձում են մրցակցի ուտեստը, այնուհետ համտեսում է շեֆ խոհարարը։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ 30,000 դրամ արժողությամբ նվերքարտ Կոնֆարեի ընկերության կողմից։ Մեր այսօրվա խաղի մասնակիցները արդեն իրենց տեղերում են, Կապույտ և Կարմիր թիմը հիանալի տրամադրություն է տիրում իհարկե տաղավարում և ժամանակն է ծանոթանալու մասնակիցների հետ։ Ներկայացեք, խնդրում եմ։ Ես Էդգարն եմ Թելոյան, դերասան, հանդիսավոր։ Շատ բարի։ Ես Մարիամն եմ, մասնագիտությամբ պարող և պարարվեստի ռեժիսոր։ Պարարվեստի ռեժիսոր։ Տակ։ Ես Սարգիսն եմ Աբրահամյան, երգիչ դերասան։ Երգիչ դերասան։ Եվ ես Ինան եմ, եփել թափելուց բոլորովին գլուխ չեմ հանում։ Համե դերասան եմ։ Որն են թիմերի կապիտանները։ Տադան, ահա, մատրիարխատ է։ Մատրիարխատ է տիրում, վերադառնում ենք կարծես թե ակունքներին։ Տղամարդիկ հեշտ են համաձայնվել այդ մտքի հետ։ Միանգամից։ Ձեր հայացքից բայց դեռ համաձայն չեն։ Դեռ համաձայն չեն, բայց ընթացքում, այո, տղամարդիկ պետք է օգնեն կանանց այսօր ինչով որ կարող են։ Դե ի՞նչ, սիրելիներս։ Տղամարդիկ գնում են այնտեղ շփվելու, իսկ մենք աղջիկներով գնում ենք դիտելու, թե ինչ են պատրաստելու այսօր շեֆ խոհարարը, որ հետո կարողանան թիմերը վերապատրաստեն, այսպես ասած, կամ փորձեն պատրաստեն այն, ինչ որ պատրաստել է շեֆ խոհարարը։ Գնացինք։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր պիտի պատրաստենք մի կերակրատեսակ, որը բնորոշ է Արագած օդնին։ Կամաց-կամաց, լորիս դեպի Արագած։
Համը մենք աղով, պղպեղով և թարմ պղպեղով ծածկեցինք, այստեղ սամիտ, հավը, քանի որ հավի միսը այսպես համեմատաբար նուրբ միս է, մենք կանաչիներից ընտրում ենք նրբահամ կանաչիները, համեմ կլինի սամիտ, միգուցե թարխուն, եթե դուք կցանկանաք, և սկսում ենք ծեծել, աղ պիտի ավելացնենք, նոր ծեծենք, ինչ-ինչ արագ է պրոցեսը գնում, այո, արդեն հյութ դուրս եկավ, եվ ես հյութի մեջ չի տապակվի, մեկ պտղունց աղ և սկսում ենք ծեծել, ճզմեցինք, կարելի ասել, հիմա ավելացնում ենք մի քիչ ձետ, սպիտակ գինին և խառնում ենք, խառնեցինք, այս զանգվածը նորից լսնում ենք մածունի վրա, ու սա արդեն մենք համարում ենք չորաթան, այսինքը սպասի հետ, որ պատրաստում ենք, ոնց ենք սպասը պատրաստում, դա էլ չորաթանի հումքն է իրականում, խպենք, որպեսի միատար զանգված ստանանք, լցնում ենք հիմա հավի վրա, որպես սոուս մի քիչ պինդ է, բայց ջուր է վերցնելու հիմա հավից, և կիչեցնենք կրակը մաքսիմալ, ինչքան որ հնարավորը ցածր, 15 րոպե հետո ավելացնելու ենք սինդրիկը, դու կարող եք այլ վայրի ուտելի բույս ավելացնել, և հենց այդ տեսքով էլ պիտի մատուցենք. Արագածոտնի հագանին արդեն պատրաստը բարեկամներ, մեզ մնում է մի փոքր այսպես գործառույթ, սինդրիկը կամ այլ վայրի ուտելի բույս վերջում ավելացնում ենք, ծածկում ենք և կրակը անջատում ենք, պատրաստենք մատուցման։ Ով է ասել, որ այս կանաչ սոխերը հնարավոր չէնպես անել, որ նմանվեն այն մոդայի մեջ, որ կան այդ միկրո բույսերին, սա այսպես, սխտոր, ընկույս, մածուն և այլ մթերքներ և վերջում իհարկե նաև սինդրիկ։ Ահա և արագազոտնի հագանին պատրաստ է բարեկամներ, ես միշտ պիտի ձեզ խորուրդ տամ, եթե ուզում եք լինել առողջ, ապասնվեք անպայման մեր ազգային խոհանոցից, ցտեսություն բարեկամներ։ Դե ինչ, այսօր 31-ն է արդեն, մի քանի ժամից Ձմեր պապիկը գալու է, և եթե դուք չեք հիշում, ես հստակ հիշում եմ, որ իսկ սկզբան է Ձմեր պապիկի համազգեստը կանանջ գույն էր։ Պատրաստում ենք այսօր արագածոտնի հագանի, և հիմա մեկ րոպեվ ընթացքում գեղեցկունները պետք է տղաներին հստակ ասեն ինչ է պետք բերել, և տղաները շատ արագ պետք է գնան և բերեն, ոչինչ չմոռանալով։ Իսկ եթե ուզում եք ոչինչ չմոռանալ, պետք է իհարկե օգտագործել Innovaton։ Եվ ոչ միայն չմորանալու համար, օրական մեկ պատիչ և ձեր երիտասարդության էներգիան կլինի միշտ ձերը, դուք միշտ կլինեք երիտասարդ և միշտ կլինեք առույգ։ Բացի դրանից մաշկը ձեր կլինի գեղեցիկ և հարթ, բացի դրանից սիրտը ձեր ճիշտ կաշխատի իհարկե։ Օգտագործեք Innovaton, օրական մեկ պատիչ, գեղեցիկ գույն ունի։ Եվ շատ կարևոր մեկ փաստ, Innovaton-ը դեղ չէ, այլ բիոակտիվ հավելում։ Կանխում է օրգանիզմի ծերացումը, հարցրեք բոլոր դեղատներում։ Սկսում ենք, մեկ րոպե ժամանակ ունեք աղջիկներ, որ տղաներին ասեք և նրանք գնան և բերեն այն ամեն, ինչ պետք է ուտեստը պատրաստելու համար, խոսքը միմիայն սնդամթերքի մասին է, 3.5-ից տղաներ վազեք! Սառնենը բացի ինչ կբեր։ Նայեք ինչ արագ են վազում տղաները, ամենա դանդաղաշարժ վազողներն են։ Սինդրիկը մնացած ոչ մի բան պետք չի, յոգուրտ և այլն և այլն փակիչ պետք է։ Ձու պետք, այո, ձու պետք, այո, անշուշ, ձու պետք, այդ կամաց ասեք, որ իրանք չլսեն։ Աղ, պղպեղ, 40 մարկ ամրած, տղաներ արագ, պետ կարմիր բի բարը չեք ենք, ընկուզ էր բեր,
Բուլղարական թղթերը, բուլղարական թղթերը, հենա, բուլղարական թղթերը, ծախ, ծախ, ապրես, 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 ծախ, ծախ, արի, գինի, 22 վարկյան, հես է գինին, սա է ձեզ, պիտա գինին, սա է, սա, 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 գինին, սա, սա, ուվ, ուվ, ինչ որ բան ենք, ընգույս, ընգույս, սխտոր բա, հետո, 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 սխտոր, սխտոր, հա, ես եմ, հենա, վերցրու, 7, 6, 5, 4, 3, 2, 1, վերջ, կանաչի, կանաչի բեր, վերջ, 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 Դարչին Սարգիս, Դարչին, Դարչին Սարգիս, Դարչին շատ եմ սիրում, դրա համար բերեցի, վայ, ինչ ուրախալի ես Սարգիս, դու երբևէ չես իմացել, որովհետև մոռացել էր այն ինչ որ պետք է ասեր ու այն ինչ որ սիրում էր իրականում, դրա համար պիտի բերես այն ինչ ձեռքիդ տակ ընկնում, ես սկզբից որոշել էի որ ինչ որ կան դեղ բերեմ սեղանին դնեմ, բալիկս այդպես, բալիկս, սիրելներս, ես տեսնում եմ որ ահագին բան բերվել է, բայց ինչ որ բաներ կան որ չկան, թե այստեղ թե կարծես թե այստեղ, հիմա արագ թվարկենք թե ինչ է պետք արագածոտնի հագանի պատրաստելու համար, իսկ դուք ստուգեք, ունեք այդ ամենը ձեր սեղանին դրված ձեր առջև թե չունեք, ուրեմն մեզ պետք է հավ, մածոն, ձու, ալուր, կարմիր պղպեղ, թարմ, սինդրիկ, ձետ, համեմի սերմ, համեմ, սամիթ, աղ, պղպեղ, ընկույս, սխտոր, սպիտագինի, կանաչիներ տարբեր, տակ, դուք ամեն ինչ բերել եք, բացի ալյուրից, բացի ալյուրից, դուք չեք բերել ալյուրը, շատ բարի, դուք չեք բերել կանաչին եւ ալյուրը, եւ ալյուրը, մեկ բան ձեր պարագայում ալյուրը, ձեր պարագայում կամ ալյուրը կամ կանաչին կբերի մաքսիմում միլկը, առանց ոչ մի բան ձեզանից պահանջելու, մյուս բանը որ չեք բերել, ես ձեզ կտամ հարց, ինչ որ բարդ տարբերակներով իհարկե, եթե ճիշտ պատասխանեք գնաք եւ կբերեք, եթե սխալ պատասխանեք ուրեմն ոչ. Պարզ է, մենք պարզես 4 կանաչել ենք մոռացել, համեմի սերմ եք մոռացել, հա, ուրեմն դուք էլ ունեք պակասման, 23 րոպե, 3.4-ից գնաց, թավան գնա բեր, այն թավան բերվի, տղա ջան, այն տապակ է, այնու տապակ է, վայ, մենակ սա, տապակ, տակ, ահ, ծնգ, մի րոպե, մի վարկյան, չգիտեմ, սերա ինչ է որտեղից, Եվ ինչու է սիրտը իմ հանումունից զգացմունք այս, մի թե սեր են անվանել։ Սկսում ենք ինչից, կտրատ ապրես, ինչքա մաներ այն կան լավ, ապրես։ Մաներ ան է։ Չէ, շատ մաներ չէ։ Այդ կան մաներ չէ, բայց կարել է, եվս կեսեք, միատեք իսեմ ես այդենց, այո, ինչ եմ ասում մաները, ինչքա մաներ այդքան ավելի արագ կեփի, հստակ։ Ես եմ այստեղս հիսեմ, թե 3 կտոր ես։ Դա ինձ այդ ինձ կարող եք անել եւ վերջ։ Այդ միսը ինչ է, այսպես փոքր կտրատում։ Ասացի մեծ, չէ՞։ Բայց սկզբից ասացի փոքր։ Ասացի մեծ։ Վերցնում ես ապսեն, մածունը լատարկում ես մեջը, ավելացնում ես մի հատ ձվիդ։ Մի հատ էլ աման պետք է։ Մի հատ էլ աման։ Չեմ կարա վերեմ։ Կարող ես, իհարկե։ Տակ, ազնիկաթը, ազնիկաթը արդեն այն դերցրել են, ազնիկաթի մածունը, ազնիկաթի մածունը, այն է ինչ կփրկի այս ուտեստը, համոզված եմ դրան։ Բացի մածունից ազնիկաթը իհարկե առաջարկում է լայն տեսականի կատնամը թերքի կաթ, թթվասեր, թան ռեժան, ռեժան, չամիչով կատնաշոր, քամած մածուն, բանրի լայն տեսականի, ամպելի եւ ուտելի յոգուրտներ եւ հիշեցնեմ որ ուտելի յոգուրտների 50% հասույթը միշտ գնում է առնաբանական կենտրոն, ազնիկաթ մեր գործն արդար է։ Տակ, արագ, արագ, ստեվ ոնց որ ավելի դանդաղ։ Ամանոր, ամանորին հրաշքներ լինում են։ Հրաշքներ էսա մեր տանը կլինեմ, որ ես գլինչիկ փաթաթելու փոխարեն ստեղ արագածոտնի հագանի եմ պատրաստում։ Մենք ալյուր չունենք։ Ալյուր չունենք, մաքսիմում միլք, խնդրում ենք մեզ շատ արագ բերել ալյուր։ Այս ձունջը արդենք հիմա։ Մաքսիմում միլք, կարո՞ղ ես դեռ մոցս ալյուր, ալյուր, ալյուր։ Ահա է մաքսիմում միլքը իմ օգնականը, միապտերական կաթը։ Ուզում է պարի իմ հետ կարծես թե այսօր, մաքսիմում միլք, խնդրում եմ բերել ալյուր, ալյուր եւ ալյուր, ալյուր եւ ալյուր, այո։ Բոլորը ուզում են պարել մեր պապիկի հետ։ Մեկ էլ համ եմ 4։ Չէ, մեկ էլ չկա, մեկ բան կարող է բերել։ Մեկ բան ընդամենը։ Հիմա մածունը լսեմ, մի հատ էլ ուտել։ Մի հատ էլ չէ։ Մեկ ալյուր, մեկ ալյուր, շնորհակալություն, շնորհակալություն։ Մեզ ալյուրը պետք։ Շնորհակալություն, սա ձեր հյանալի ալյուրը մարանիկից։ Սա ձեր հյանալի ալյուրը մարանիկից։ Շնորհակալություն, մարանիկի։
իհարկե ներկայացնում է ծավալեգենի եւ համեմունքների լայն տեսականի թե ավանդական թե հազվագյուտ ունի նաեւ կակաո նոր փաթեթավորմամբ շատ ակտուալ է հիմա ես համոզված եմ որ դուք բոլորդ օգտագործել եք արդեն կակաո ձեր թխվածքների մեջ եւ հիմա կարող եք ուղակի ըմպելիք սարքել եւ ըմպել եւ վայելել կյանքը ընտրյալ հատիկ համի գախնիկ մարանիկ ահա ստացվում է Կա փրճունեմ ինչի չեք ակցանում Էս ի՞նչ անեմ հիմա Խառնեք Ինչի ակցանում չենք անում այդ ամենը Խառնեք այդտեղ միայն դեղնոցն եք արել իմ Այո այո Սա փաստորեն պատրաստում ենք այն մեր տատիկների չորաթանը ժամանակին հիշում եք տատիկները չորացնում էին համեմունքներով այդ մածունը այդպես հետո ուղակի ջրով բացում են եւ դառնում է չորաթան Ես ամեն օր ցենց պատրաստում եմ ասում ամեն օր ես տեսնում եմ Տակ նա ի՞նչ եմ ասում Հիմա ուզում եմ հասկանալ ի՞նչ նամակ է գրել ձմեր պապիկին ի՞նչ է կուզել ձմեր պապիկից անձամբ ձեր համար Դա չենք իմ ասում պահություն բան դες բաներ չէ երջանկություն բոլորին երեխաներին չգիտեմ ի՞նչ Ձեզ կոնկրետ դուք ձեր համար Օսկար եք ուզում, ինչ եք ուզում։ Մի բան ասեմ։ Ես ուզում եմ կարողանալ ամանորը դիմավորել Վիեննայում։ Իսկ դուք ուշացել եք արդեն Վիեննայում։ Իսկ Շենգեն վիզա ունեք։ Հունվարի 1-ին կարող եմ, չէ՞։ Շենգեն վիզա ունեք։ Այո։ Հա, ունեք։ Օքեյ, հա, բարի։ Իսկ դրա համար ուզում եմ ամենակարևորը COVID չլինի այլևս աշխարհում, որ ամանորները, վարթավառները եւ բոլոր տոները կարողանան կանցկացնել։ Կոնկրետ Վիեննա, ինչ որ այնտեղ ինչ որ բաներ կան։ Կոնկրետ Վիեննայի կապը։ Ես ամանորը կապ չունի, ուզում եմ Վիեննական օպերա հաճախել։ Ա, ուզում եք փաստորեն նրանք աշխատեն ձեր համար։ Ուղղեցնենք։ Հա, հասկացա։ Չես։ Իսկ եսի լսենք։ Ցակ, մի րոպե, դու սա կը։ Դեռ ոչ։ Իսկ դու ի՞նչ ես ձմեր պապիկից։ Եսո մի վարկյան հեսա պատասխան։ Եսի ո՞նց եմ կտրած։ Տղամարդիկ առհասարակ մանը։ Ну ոչ բոլոր։ Չեն կարողանում։ Պուլիոս Կեսարը կարողանում է։ Պուլիոս Կեսարը կարողանում է։ Ինչ է։ Ինչ դանդաղաշարժ է Սարգիս։ Ձմեր պապիկին ինչ եք խնդրել։ Չեմ խնդրել։ Խնդրեք հիմա։ Ինչ կուզեիք ձմեր պապիկից։ Ինչ Bentley կուզեիք։ Ferrari։ Ferrari։ Կարմիր գույնի, թե դեղին, որտեվ հարցնելու է, էլի։ Կարմիր։ Կարմիր Ferrari։ Տակ, դուք ինչ եք խնդրել ձմեր պապիկից։ Մոնակոյում առանձնատուն։ Մոնակոյում, ոչ, ինչ։ Իր։ Տակ, գոնե յախտայով։ Լուրջ, ոչ մի բան չես ուզել ձմեր պապուց։ Ուզել եմ, ես էլ եմ առանձնատուն ուզել, ուղղակի չուզեցի ասեմ, որ նման չլինի, էլի, ասեցի Ferrari։ Հա։ Հələ որ դուք եք ամենա, այսպես ասած, քիչ բանը խնդրել։ Ձմեր պապի, թվարկում էին մինչև դեռ։ Ես ի՞նչ անեմ հիմա։ Մոնակոյում առանձնատուն։ Էսի լցվում ա՞տ է։ Դեռ ոչ, դեռ ոչ։ Դա ձմեր պապիկը տալ չի կարողանա։ Պետք է ձեռք բերել։ Դե, միգուցե իրանք այսպես խնդրել են, որ ձեռք բերեն։ Ես մի հատ հարցում եմ։ Միգուցե խնդրել են ձմեր պապիկ ձեռք բերել։ Ասի հաղորդման անունը Եփող Թափող, չէ՞։ Եփող Թափողներ։ Այսինքն հիմա ի՞նչ է նշանակում։ Մենք եփելու ենք, դուք թափեք։ Ոչ, ոչ։ Դու հիմա պատրաստում ես, որովհետև 14 ժամ եմ մնաց։ Ձեր քեսը եփում է, դուք կտրատում եք եւ ինչ-որ բաներ թափում եք։ Հա, այսինքն մեկը թափվում է, էլի։ Այո, իհարկե։ Որտեղ կտրատվում է, այնտեղ թափվում է, ինչպես ասել է Հովանես Շիրակյանը։ Սարգիս։ Ինչ անեմ, ասա։ Շատ ապրես։ Բայց սպիտակեցրել եք։ Սպիտակում է ինչ-որ բաներ։ Ահա, կեցեք։ Դուք չասացիք ձեր պապիկից ինչ եք խնդրել։ Դուք չասացիք։ Ես ճիշտն ասած չեմ մտածել դրա մասին, բայց ասացիք, որ խաղաղություն բան չասեն, բայց Չի, անձամբ ձեր համար եմ ես հիմա։ Բոլորս խաղաղություն պահանջ ուզում ենք։ Հա։ Ես անձամբ դուք ձեր համար ինչ կխնդրեիք։ Ինչ համար։ Դուք ձեր համար։ Տեսնում եք, իսկական հայ տղամարդ իր համար ոչ մի բան չի ուզում։ Կան է մտածեց, մեկը չհասկացավ ինչ ասում։ Կեցես։ Կեցես արքիս։ Հիմա այստեղ հավիկները հա դուք դենց եք որոշել անում։ Հա, իրան ավելի մանրացնում ենք, էլի։ Ավելի սա։ Մայրամասն մեծա։ Так, այստեղ հիմա կարող եք արդեն ձեթ հավելացնել։ Արդեն, երբ որ կա կարմիր փղպեղը, կարող եք ձեթ հավելացնել, այո։ Բլագո ձեթը ամենաշատ վաճառված ձեթը այդքան չէ Ռուսաստանի Դաշնությունում անհոտ է պանակում են վիտամիններ A եւ F ունի արևածաղկի եգիպտացորնի եւ միքս դիտապտղի եւ արևածաղկի խառնորդ բլագո արևից մի մասնիկ ձեր խոհանոցում Так ունեմը դուք ինչ ունեիք պակաս Մենք ունենք սոսի համար ունենք համեմի 4 սերմ Այո շատ Ուրեմն մենք հարց մելիչի ժիժնի ապրանքանիշի կողմից
Մենք չի ժիզնի ապրանքանիշը։ Լսում ենք։ Որտեղ է մեզ օգնում։ Խոհանոցում, ննջարանում, մեծ սենյակում, թե ավտոտնակում։ Արի վարվավեսի։ Մենք չի ժիզնի։ Ես կասի ամեն ուրեք։ Ես համաձայն չեմ։ Ինչի հետ։ Հլը մերը նայեք ու իրանց է նայեք։ Կյանքի անարդարությունների հետ համաձայն։ Բայց ինչու՞։ Ինչա։ Տարբերությունը չեմ ուզում հասկանում։ Սխտոր ճզմելիքը։ Բայց ինչու՞ն է տարբերությունը։ Օրը իրանցս բանը լավն է, մի օրը։ Հայկական շոու բիզնեսի հակառակ կողմն է ես։ Չեմ հասկանում ինչի էին ուզում մեր թավան տանեին, ավելի լավն էր, հա։ Որովհետև իրանք փոքր թավայի մեջ էին սարքել։ Ո՞վ է իրանց ասում լավ էին արել։ Եվ այսպիսով մելջի ժիզնի ապրանքանիշը որ տեղի համար է ներկայացնում հաճելի ապրանքներ։ Ասեք։ Ներժարան, խոհանոց, ավտոտնակ և մեծ սենյակ։ Ես մտածում որ ամենուր եք։ Ամենուր եք։ Այո, բայց եթե վերցնենք խոհանոցում։ Խոհանոցում իսկապես մելջի ժիզնի կարծես թե ստեղված է խոհանոցի համար, չնայած կարելի է ննջարանը մենա է օգտագործել, եթե ձեր պատերը օրինակ ախտոտվել են ինչ-ինչ պատճառներով։ Եվ այսպիսով SoftTrade ընկերությունը ներկայացնում է երկու ապրանքանիշ, որոնք որ հեշտացնում են ձեր կյանքն ու կենցաղը։ SilkSoft-ն է դա, թղթե անձեռոցիկներ, խոհանոցային սրբիչներ, խոնավ անձեռոցիկներ, հակաալերգիկ են, արտադրված են Հայաստանում։ Եվ Մելջի ժիզնի ապրանքանիշը իհարկե տան պարագաների լայն տեսականի, սպունգեր, լաթեր, փայլաթիթեղ, յուղաթուղթ, թաղանթներ եւ այլն եւ այլն։ Դե ի՞նչ, ճիշտ պատասխանեցիք, ես ձեզ բերում եմ ձեր չորացված մենքն համեմի, ուրեմն այն ինչ որ ձեզ պետք է։ Սոուսի համար է սա։ Ցակ։ Կափարիչ եմ խնդրում։ Ինչ արի՞չ։ Կանի ես վերեմ։ Կափարիչ։ Կափարիչ այնտեղ է, դուք քո գործն արասաց։ Կափարիչ։ Էսի փոքր չի։ Հա, պատկերացնում ես։ Այդա, Փարքիս, այդա ճիշտ, ճիշտ գուշակեցիք։ Դուք ձեթ հավելացրեցիք։ Այո։ Ապրեք, այո, շատ պետք է։ Իրականում ես խոհանոցում այնքան էլ լավ չեմ, բայց այս անգամ որոշեցինք որ Կապչունի։ Կանաչի կտակ մեզ։ Հարց պետք է տամ նոր։ Ինչ հարց։ Ինչ հարց։ Ուրեմն, ապրանքանիշի անունն է, շատ հայտնի։ Сволочи жизни. Мелочи жизни, радости жизни или тиктоки жизни. Հայտնի ապրանքանիշը։ Նորից կասեք տարբերակները։ Сволочи жизни. Мелочи жизни, радости жизни, тиктоки жизни. Իհարկե շատ ակտուալ կլիներ ընտրել TikTok-ի ժիզնի տարբերակը։ Բայց ինչ թվում է։ Երևի ռադիստի ժիզնի։ Հա, մենք ընտրում ենք երրորդ տարբերակը։ Որ տարբերակը։ Ռադիստի ժիզնի։ Դա։ Իսկ ռուսերեն կարդալ գիտեք։ Փորձում ենք, այո։ Ձեր արջև ի՞նչ է գրված։ Մելոչի ժիզնի։ Բայց իսկականից հայտարարություններ, որովհետև հենց մեր աշկի դեմներ, բայց մենք չտես։ Ուղղակի չենք մտածում։ Երբեմն շատ հաճախ ավելի ճիշտ չես նկատում են ինչ դիտակը։ Այո, այո։ Լավ, ես ձեզ ներում եմ։ Ուղղակի վատ եք դեսնում։ Мелочи жизни. Այո։ Իհարկե ապրանքանիշան նոր են խոսում։ Էս մի օր է ճիշտ եմ արել, որ էսի լսել եմ ստեղ։ Մեզ կանաչի։ Կանաչի։ Շատ բարի։ Ճիշտ եմ արել, որ էսի լսել եմ ստեղ։ Կանաչի։ Լավ ես արել, ինչ արել ես։ Հիմա խառնեմ էսի։ Մեզ մնաց 7 րոպե, խնդրում եմ Սամի քեզ։ Ես խնդրում եմ արդեն, այո, ինձ թվում է որ սոուսը պետք է արագ նստել տեղ։ Սամի թվում է։ Սոուսը լցրեք վրան արդեն։ Մի բան եք ավելացրել։ Հետո կավելացրեք, սոուսը լցրեք նոր։ Սոուսը լցրեք, փակեք, արագ, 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 արագ։ Սոուսը լցրեք, հետո Սամիթը կավելացնեք 7 րոպե ընդամենը մնաց։ Էսի սենց անեմ, հա։ Ուրիշ ձև չես կարող անես, այո։ Սոուսը լցրեք, սոուսը լցրեք, սոուսը լցրեք, սոուսը լցրեք։ Սոուսը լցրեք։ Նայեք մնաց 7 րոպե, ահա։ Վայ մամա ջան, այս մարդը հում չի սիրում, հավի միս հում չի կարելի ուտել։ Եթե լիներ տավարի միս, անգամ խոզի, այդքան ես չէի ներել, բայց հում հավի միսը, դա դա թույն է։ Միս առհասարակ դուք բուսակեր եք։ Ես դառնում եմ բուսակեր հանգամանքների վերումով։ Դեռ միս ուտում եք, բայց շատ քիչ։ Այսինքն սպանված խոզուկները ձեզ ավելի են հուզում, քան սպանված սմբուկները։ Սամուկինել են, չէ՞։ Սպանված ամեն ինչ սկսել է անհանգստացնել։ Բաս, բա ի՞նչ եք ուտում։ Ուրեմն դուք պետք է արևի ճառագայթներ ուտեք։ Մանր կտրատած հավի միս, բայց ես այսպես ամբողջական չեմ կարող ուտել։ Հիմա դա։ Այնքան մանր, որ սպանված չլինի։ Դե չի խառնել, պետք է փակել եւ աղոթել։ Տերունական աղոթքը գիտես։ Իհարկե։ Դու աղոթես թե ես։ Միասին։ Այո, կարող եք աղոթել, իհարկե։ Սակ, ռեհան լցրա համովալուն։ Աղ արել եք այստեղ։
Զած մերանա բազարտում եմ այսօր եւ դամ ես։ Պարտիս։ Ահա, ահա։ Արելի, արելի, դարով, եթե ես մի անգամ արել եմ։ Փորձեք միացնել, սաղի է թե չէ։ Լավ, չգիտեմ։ Լավ։ Այդ մենակ սամիթ է, պետք ուրիշ բան պետք չի։ Հա գդալները։ Հա, լավ է։ Գդալները, գդալների դարակ։ Իսկ այս ինչի համար է։ Այստեղ դարակ կա։ Այս ինչի համար։ Սա վերջում ավելացնում ենք սինդրիկը, ավելացնում ենք այստեղ։ Հա, օքեյ։ Այո։ Գինի ավելացրել եք սոուսի մեջ։ Հա, հա, ավելացրեք։ Փակեք։ Փակեք, փակեք որ էպի։ Սա ավելացնենք նոր, կլինի գոր։ Կլինի, թողում մնա, լավ։ Կարա չփակեք ընդամենը։ Տակ։ 5 րոպե։ Ինչ կատարեց։ Դե ինձ թվում է որ այո, իսկապես որ հիմա կարող եք արդեն վերել Սարգիսի, ա, երկու ապսենները վերել եք, այստեղ կարող եք ինչ-որ բաներ նախապատրաստական աշխատանքներ անել։ Տակ։ Դուք արմասավորել եք ձեր սոուսը, այսինքն գինը ցերեք։ Մենք ամեն ինչ արել ենք։ Շատ բարի։ Ինչ են կարող եք գնացնել։ Ես ձեր պապիկից ուզում եմ տանը ունենալ միշտ լիքը արմաս, արմաս գինիներ, միշտ։ Ամեն օր հենց խմեմ, նույնն ավելանա, հենց խմեմ ավելանա։ Արմասը ուրեմն ներկայացնում է եւ առաջարկում է 9 պրեմիում դասի գինիներ, խաղողի տարբեր տեսակներից, ունի ռեզերվ կարմիր եւ սպիտակ գինիներ, որոնք հնեցվում են ֆրանսիական եւ արցախյան կաղնու տակարներից։ Կարմիրահյութ ռեզերվը եւ արենի ռեզերվը երկու տարվա ընթացքում է հնեցվում։ Իսկ մի վարքան։ Ոսկեան սպիտակը տասնմեկ ամսվա։ Այդ ամբողջն է։ Դա մենք ենք բերել։ Գնա ու ինչ ուզում ես վերցու։ Հենա, արմասը մենք գտանները չենք գտնում։ Տարբեր երկրներ։ Ինչքան եք դուք իրար սիրում այդ դերասաններով։ Ինչ են, չի գնացել իրանց տաները։ Աշտում են։ Հարևանի հարսը ավելի դեռ ավելի սիրուն է։ Չէ, չի գնացել այ մարդ։ Ինչ կռիվ եք ավուն, չեք բերանը բացել, որ չեփվի։ Իսկ ճիշտ են ասում, որ տղամարդիկ ավելի համեղ են պատրաստում։ Պարտադիր է, տապացուցված փաստա։ Դե տեսնենք։ 3 րոպե, արագ, արագ, արագ։ Դա կարող եք ավելացնել, իրականում վերջին 1 րոպեվա։ Իսկ սապե, չի, ես ինչի համար։ Դա չեք ավելացրել։ Չէ, իհարկե։ Չենք ավելացրել սոուսի մեջ։ Պետք չի հիմա ավելացնել։ Լիցը տեղ։ Ավելի լավ է ընդհանրապես չանես, քան անշնորհք մի բան անես։ Չէ, համը կլինի հաստատ։ Չէ, չէ, չէ։ Լիցը։ Ասացնա ու լցրեց։ Լիցը։ Չէ, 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 լցրեց։ Դա իսկական դասական։ Ինչ որ պիցայի հոտ է գալիս, չէ։ Ինչ որ պիցայի։ Հա, չգիտեմ։ Եղել եք Իտալիայում։ Իտալիայում չէ։ Դե կարող է ինչ-որ Իտալիայում եղել եմ, բայց Իտալիայում չէ։ Հայկական պիցայի հոտ։ Սա արագածոտնի ուտեստ է, այնտեղ պիցա չկա։ Մի հատ բիբա կբերես։ Սա հագանի է։ Սրանք պետք չէ, այնտեղ ամեն ինչ կա։ Դուք այն ինչ որ պետք չի միշտ լավ եք անում։ Դուք ինչ եք անում։ Դուք պետք է, դուք ինքով մնացեք, դուք խառնեք, եթե կա խառնելու։ Իմաստ, բայց անիմաստ է իրականում։ Օրակացրու ժամանակ չկա։ Հանգիստ, ամեն ինչ ժամանակին կլինի։ Կարող եք երկել։ Չէ, չէ, ասում եմ եփի։ Ա, եփի։ Ինձ թվաց։ Բայց որ ուզենա կարող է։ Կարող եք երկել։ Չէ, այստեղ երկի չկա Սարգիս Աբրահամյանը։ Հա, ոչինչ, ինչ անաս, որ դու երկել ես։ Կներդի։ Ես կպարեմ ինքը կերկի։ Հա։ Սարգիս։ Այո։ Առաջարկ ունենք։ Ահա։ Որ դուք երկեք, իսկ նա պարի։ Ախր ես տենց երկ չունեմ, որ երկեմ ինքը պարի։ Սուտ։ Ինչու՞։ Ինչ ես մտածում այդ ուղությամբ։ Բայց բոլոր երկեթա կարելի է պարել։ Կարող եք դասական ռեպերտուարից երկել։ Այո, եւ դա դասական պարել։ Այո։ Օրինակ։ Լուսին է սամպիտակին, դուրս արի ժամանակին։ Միրով, այդ բուլղարական պղպեղը ով է ձեզ թույլ տվել վերցնեք։ Տվեք։ Ոայ։ Չէ, չէ, ինք։ Շատ սիրուն է ախր լինում։ Մայսը պետքա սկոչով կպցնենք, ունենք հակարտ տեղը։ Յա։ Էդի դնեի։ Սա ինչի համար եք դնում։ Գեղեցկության համար։ Անիմաստ բաներ մի արեք, մտածեք որ եթե ձեր ուտեստը։ Իսկ ներողություն, որ հաղթենք մեզ ինչ են։ Սակ։ Միջալոց։ Միջալոց։ Երբ որ հարց եմ տալի, երբ որ բոլորին է հարց վերաբերում, երբ որ չերեպաշկան մեծանում է, ինչ է դառնում։ Կրյա։ Ինչը։ Չերեպավել։ Չերեպաշկան դառնում է։ Արագ 24 վայրկյան երկու ամսի մեջ դեր տեղադրեք։ Արագ, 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 արագ։ Տանա շուշուտ, հաստվեց վարքյան շուշուտ։ Պետք է հաստրեք, լսեք, այդ շուրտը վեքստե։ Մի հատ դեր հատ դեր, գարա գարա գարա։ 9 7 6 5 Դեր շուրտ տանք, լուրջ եմ ասում։ Դա իրանցը ո՞նց ալի։ 3 2 1 վերջ, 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 վերջ։ Որոշեք որ ենք անում հակառակորդ թիմը։ Իհարկե, զետ։ Եվ այստեղ սա ի՞նչ է։ Սա ի՞նչ է։ Արագածոտի հագանի։ Չի կարելի այս ուտեստը համարել այդպես։ Նման բան է, ի՞նչ որ հույսես նոր։ Ո՞ն եք տանելու հակառակորդին։
Մարիամ, հիմա որը տանք պարոն Մամուլյանին։ Ինձ ձեթոտը, թե առանց ձեթը։ Ինձ թվում է ձեթոտը, որովհետև առանց ձեթը մի քիչ քնթի էինք լցրել էլի։ Եկեք, վերցրեմ։ Ինչ եք նայում։ Իմ պաստավքա։ Հա։ Ձեր Իրանահայերը ասում են կանաչ փլավ, կարմիր փլավ։ Ուզում հասկանամ, Մամուլյան ձեզ ինչ էր արևորես ձեթակույտը տալիս է Իրան։ Մի տեսակ ստացվել էր կարմիր կանաչ սպիտակ փլավների խառնուրդ։ Չէ, ուղղակի իրանց։ Բայց իրանական այդ փլավները շատ համեղ են։ Հիմա կարմիր թիմն է սկզբից փորձում, դուք լսում եք նրանց ուշադիր, հետո դուք եք փորձելու։ Բարիա խորժակ։ Չելոյան, տարան մեր պատարակողները։ Հա, պատարակողները, ներողություն, խնդրեմ։ Դուք եք ծարել ես։ Ուրեմն, փորձում եք եւ ձեր կարծիքը արտահայտում եք։ Այս թեմա դանակ կտրելու բան չկա դեռ։ Մաներա որ։ Ձե հատուկ ձեզ համար դուք ասացիք որ մաներ կտրտաշ խաղի։ Սելեմ միստել միայն մաներ։ Դուք դեռ չեք փորձում կապույտիմ։ Սպասի, սպասի։ Չենք փորձում դեռ։ Դեռ ոչ։ Ինչ թված ուշացել եք։ Այո, գիտեք մեր Հայաստանում ինչի չի ստացվում ոչ մի բան։ Որտեղ ոչ մեկ ոչ մեկին չի լսում։ Հա, կարելի է ճշտ պատմել։ Իսկ դուք արտահայտեք խնդրում։ Շատ ամեղ է։ Մի քիչ անալի է։ Հա։ Այդքան եւ բաց է, բայց անալի։ Միսը չեմ փորձել, մսի մասին ասի սարքիսը։ Ես այսօր միս գերա շատ համով էր։ Համով էր։ Հա, բայց անալի է, ճիշտ է։ Բայց անալի։ Հա։ Այդ մարմամուլն չի։ Մեկ էլ էս բանը ձեթը ինչ որ շատ շատ է, էլի։ Է, շատ շատ է, հլա դու ստենայի։ Մեկ էլ էս, ասենք։ Հլա դու մարո մամուլյանի։ Դու հասկանա մեսի ովա կտրտես մի բարը։ Շատ շատ է, այստեղ։ Ձեթը անզերոցիկով մի քիչ տմտմպացրեք։ Ձեթակույտերը այստեղ են։ Չափազանց գրական խոսելու արդյունք։ Անզերոցիկով մի քիչ տմտմպացրեք։ Տմտմպացրեք։ Դա։ Չէ, միսը համով էր իրականում, բայց երևում է, որ ոչ պրոֆեսիոնալ մարտիկ են աշխատում։ Պարզ է։ Եթե 5 բալանոց են գնահատում, այնպես է պատմում, կարծես ինքը ամենապրոֆեսիոնալն է։ Այո, հիմա կփորձենք ասել։ Շնորհակալություն։ Կարող եք շարունակել ուտել, իսկապես կարծես թե համեղ է, որտեղ նրանք շարունակում են ծառ։ Չէ, հիմա ուղղակի բանա։ Ուղղակի չեմ ասում ասել։ Ես սոված եի, օրինակ հակառակորդ թիմին ենց հավեսով կերպով։ Իսկ հակառակորդ թիմին իսկականից բերեց էպոխ թափող, իրանք ճիշտ մասնակցում են ծառորդման։ Պետք է իրանք զեպածը թափել։ Անձեռոցիկով տպտպացրեք ձեթի մեջ։ Է։ Լուսին է Սամպետակին դուր սարի ժամանակին։ Միրոպե ինչ բան տերեն ծած։ Եվ Մահացականն է երկու։ Ում է, անկեղծ ասեմ։ Այո։ Էլի աղը քիչ էր։ Okay։ Չէ, մենք աղը մոռացել էինք։ Մենք մեղավոր ենք։ Լցրել ենք, ես լցրել եմ աղը։ Իսկ միսը հում չի։ Ուղղակի քիչ ենք լցրել։ Անկեղծ է։ 61 վայրկյան ուներ դեռ եփելու։ Մայամ անկեղծ ասա, հավանեցիր։ Սարկի sense պատրաստածը։ Անկեղծ ասած։ Շատ ոտն էր։ Ես համ չեմ սիրում հավի միս։ Այդ մեկ երկրորդն էլ համ անալի էր։ Համ եփած չէր։ Ոբշեմ, լավ չէ։ Լսեցինք ձեր գնահատականները, հիմա շուտով կլսենք պարոն Մամուլյանի գնահատականները։ Ես կախարդական իմ թատիկներով այսպես կանեմ, դուք կանհայտանաք եւ այստեղ կհայտնվի արդեն պարոն Մամուլյանը 3:40-ից։ Տարամ։ Քանի որ այսօր հրաշքները 3 է, դեկտեմբերի 31-ը, ասացի չէ, ծապ կտամ եւ պարոն Մամուլյանը այստեղ կհայտնվի։ Ծապ տվեցի եւ պարոն Մամուլյանը այստեղ է, բարև ձեզ, ձեր գալիք նորտան շնորհավոր։ Բարի ախորժակ։
Եվ աղը լինի տեղ, այո, եւ այդ աղը հայկական աղը արտադրվում է Ավանի աղի կոմբինատի կողմից։ Այդ աղը ստացել են Ավանի աղի հանքի պաշարներից, որոնք առաջարցել են 25 միլիոն տարի առաջ, պատկերացնու՞մ եք, կոմբինատ առաջարկում է էքստրա յոդացված սկերակրի աղ, քարաղ եւ զիփականներով էքստրա խոշոր աղ։ Եվ այս աղի մեջ շատ կարևոր է նշել, որ չի օգտագործվում թույնավոր հանքապնդեցուցիչ հավելումը, որը կոչվում է E536։ Ավանի աղի կոմբինատ, երբ հայկականը լավագույնն է։ Դե ինչ, պարոն Մամուլյանը արդեն իր որոշումը կարծես թե ընդունել է, և այստեղ պետք է հայտնվեն մեր խաղի մասնակիցները, կստանան իրենց տվերները, և իհարկե կիմանանք, թե ով է այսօրվա մեր աղի հաղթողը։ Մեր մասնակիցները այստեղ են, պարոն Մամուլյանը արդեն փորձել է փորձի, նրա մոտ մեծ դժվարությամբ դա ստացվեց։ Մենք դա հասկանում ենք։ Պարոն Մամուլյանը համոզված է, որ դուք շատ ավելի լավն եք սերիալներում։ Բարո ձեզ։ Նախ ինձ համար շատ կարևոր է ողջունել է, որ մեր երիտասարդ դերասանները այնուամենայնիվ ազգային խոհանոցի հետ առնչվում են, շատ կարևոր է, դա վստահ եմ, որ շարունակական կլինի։ Այստեղ տեսնում եք, ես կտրել եմ, հետո մի քիչ իհարկե համտես եմ արել, մատուցման մեջ ավելի հաջող է կերակրատեսակը, բայց որ չեփված հավը վտանգավոր է համարյա թե ատոմային ռումբից, մի քիչ պակաս տոմոքսին չի ասում, դա փաստ է, իրոք չի կարել ընդհանրապես արյունով կամ արուն չկա բնականաբար, բայց դա այդ հյութերը, որոնք որ եփված չեն, շատ վտանգավոր են մարդու օրգանիզմի համար, հավի ու խոզի հատկապես, կապված իրենց սննդի հետ։ Այստեղ սոուսը ինչ-ինչ սորված է եւ յուղ է արտազատվել, բայց հետաքրքիր է, որ պատրաստողները նշվում են առել, որ ժամանակը կարող է չերիքի, մանրացրել են եւ հավի միսը պատրաստ է, սա կարևոր է շատ։ Երկու թիմին էլ ուզում եմ ասել, որ ընտրությունը շատ դժվար է, չեմ ասի վատագույնի ու վատի մեջ, բայց շատ դժվար էր ընտրելը, որովհետև մի առումով մի թիմը ավելի դրսևորել է ավելի պաշար, միտեղ տեսքը, միտեղ համը, միտեղ աղի արգայությունը նաև, որտեղ համը, եթե աղը պակաս է, ուրեմն այլ համեր արդեն համահոտային հատկանիշների համար պատասխանատու օրգանները արդեն չեն զատում, լավ չեն աշխատում։ Հանձնենք ձեզ նվերներ, սկսենք Սիլսովտի կողմից, այսպես, ակերի, մենք մի օր կգանք դասերի չորսով, այո, մեծ ուրախությամբ, մեծ ուրախությամբ։ Նոր տարի այսօր մի քիչ գինով ցածեմ, սկզբից դա կանի մաքսիմում միլկը, իհարկե մաքսիմում միլկ եկեք, մի մաքսիմում միլկը հանձնեն իր նվերները, տարա, շնորհակալություն մաքսիմում միլկ, Բլագոյի կողմից նվերներ, խնդրեմ։ Ձեթը շատ չի լինի։ Ձեթը, այո, դուք սիրում եք ձեթ, կապույտի մը գժում է ձեթի համար, աղ, արզնիկո հատ, նոր տարվա առևտուր իզուր եք արեց թե նարյան։ Մյուս տարի էլ են գալու, ուրեմն այսօրը, եթե հրավիր են, եթե ես քանից հետ, եթե պարոն Մամուլյանը վաղը նորմալ եղա, եւ Մարանեկի կողմից, խնդրեմ, եւ խնդրեմ, դրեք, տակ, բացի դրանից ունենք կրկոտ արմազ գինիները, գիրք, խնդրեմ, գիտեմ, սպիտակա, կարմիրա, չորա, կիսաչորա, թե կարծերը, բայց հաստատ գիրկը, պարոն Մամուլյան, այսօր դուք է նվերում եք, այո, արմասի կողմից, նոր տարի է, չէ, շնորհակալ եմ շատ, ունենք նաև այսպես, տոնուս լեզ դեղատների ցանցի կողմից, կուտակային քարտեր, որ լինեք առողջ միշտ, խնդրեմ, դեղատների ցանց է սա, և գլխավոր մրցանակ այստեղ է դեղ, նվեր քարտ, որի վրա կա 30,000 դրամ,
Ո՞վ է հաղթել այսօր։ Կարմիր թիմ, ի՞նչ է կարծում։ Դից մի անգամ ցանձնուեցիք, հա։ Ահա։ Կարմիր թիմի 50% ընդունում է, որ կարմիր թիմն է հաղթել, իսկ մյուս 50% ընդունում է, որ ոչ, կապույտ թիմը։ Ինչ է մտածում կապույտ թիմը։ Եթե անկեղծ հաղթել է պարոն Մամուլյանը, պարոն Մամուլյանը պարտվել է, եթե անկեղծ։ Так։ Իսկ կապույտ թիմը թե կարմիր թիմը։ Ստումա էս ասացիտ հետո հաստատ կապույտ թիմն է հաղթել։ Հա։ Դե բա արդեն։ Դե ինչ, պարոն Մամուլյան, ուրեմն հետ հաշվարկ ենք անում, 3, 2, 1 և պարոն Մամուլյան բացում եք ապարիչը, բոլորը սիրար հետ։ 3, 2, 1 Տարան, կապույտ թիմն է հաղթել։ Այո, սա ձեր 2021-ի վերջին հաղթանակն է, սա ձեզ, սա ձեր վերջին պարտությունը, սա ձեր վերջին պարտությունը և հուսանք, որ միշտ տարի կլինի մի միայն հաղթանակներ։ Այսօր այսքանը մաղթում ենք բոլորին լավ տարի, լավ տոնական տրամադրություն և իհարկե արդեն կհանդիպենք մյուս տարի, ամենայն բարիք, եթե ինչ-որ բան ունեք կարճ ասելու տարվա հետ կապված կամ նոր տարվա հետ կապված։ Ես մաղթում եմ, որպեսզի գալիք նոր տարին բոլորին միայն խաղաղ երկինք շնորհի ու այդ ձմեր պապու երազանքները միայն խաղաղությամբ սկսվեն։ Ես հիշում եմ ձեր Ferrari, Մոնակոյում առանձնատուն, նոր տարի Վիենայում և ամենակիչ բան ես մարդուզեց այն։ Համեստ։ Համեստը։ Եվ մեր համեստը, խնդրեմ։ Այսօր այսքանը կհանդիպենք մեկ տարի անց։ Լավ տարի բոլորին, շնորհակալություն։Ցանկանում եմ շնորհավորել հայ ազգի ամանորը և Սուրբ ծնունդը։ Ամենամեծ երազանքս իրականում մեր երկրին խաղաղությունն է։ Եվ թող բոլոր մեր հայ ազգի ներկայացուցիչները ապրեն խաղաղ երկնքի տակ ու ամենակարևորը առողջ։ Շնորհավոր ամանոր և Սուրբ ծնունդ, թող գալիք 2022 թվականը այլևս ոչ մի կորուստ չբերի, ամենակարևորը լինենք միասնական ու առողջ, ամենակարևորը։ Մենք էլ շնորհակալ ենք այս հետաքրքիր խաղի համար։